սերձապահարություններով արդեն ծեր չերմ քնահանդանքը արտահայտեցիք միանալով ծեր քնահանդանքին ես ալ իմ գարքին գուսեմ իմ բարձր քնահանդանքս հայտնել բոլոր անոնց որոնք այս հարապանանքը հայ քրքին մի դի ուզեմ ասել բադարակը հայ քրքին մեր թիմած մադուցանեցին երկողներուն նվակողներուն արդասանողներուն ասմունքողներուն բոլորին եւ այս բոլորը Հով կովի պերող, համատրող, ղեկավարող հայր սուրբին, հայր թորքոմին։ Այսօր գարձեք շնորհալին Ինգզինգ կերազանցեց Դարբեր որակ Դարբեր հմայք ուներ շնորհալին Եվ շնորհալին ընկերացող բոլոր նվակողները ու ասմունքողները Որովհետև սովորական համերգ չէր այս համերգը Ասի ու կգրկնեմ Հայ քրքին հարապանանքներ հայ քրքին սրբազան բադարակը հայ քրքին հարապանանքը այսօր չէ որ կկատարվի 2012 տարվան ընթացքին չէ որ կատարվեցավ ու պիտի կատարվի Հայ քրքին փանապանանքը գդարված է մեր ողջ պատմության ընթացքին։ Մեր ողջ պատմությունը ինք եղած է հայ քրքին փարապանանքը։ Հայ քրքը մեր ժողովրդի պատմության ընթացքին։ Մեր կյանքեն ներս եղած է կենդանի ու կենդանարար ներկայություն։ Մեր բատմակիրները, մեր մատենակիրները, մեր հայրաբեցները, մեր սուրբերը, մեր իշխանները ու իշխանուհիները, ոչ միայն հայ քրքրած են, ոչ միայն հայ քրքին մեկենասը դարձած են այլ հայ քրքը վերածած են իրենց կյանքի մեջ ոգեշնչող ներկայության հայ քրք բահած են հայ քրքով ապրած են հայ քրքի ճամփով աստված մեր կյանքի մեջ խոսեցուցած են ու ապրեցուցած Հայ քրքին ջամփով աղոթած ենք Հայ քրքով մնացած ենք պայքարած ենք հոգեմտավոր ստեղծագործություն կատարած ենք մեր պատմության ընթացքին Այո սովորական երևույթ մը չէ Հայ քրքը հայ կյանքեն ներս Հայ քրքը դարբերը Դարբեր իր ոգիով, դարբեր իր խորհրդով, դարբեր իր պատկամով, հայ քրքի մեջ կա հայու ոգին, հայ քրքի մեջ կա հայու հավատքը, հայու կամքը, հայու դեսիլքը, հայություն կփուրե, հայ քրքը, հայություն կդարածե, հայություն կբահե ու կբահպանե, Հայություն կպաշտպանե, հայության թիմակից վար կպահե, այս է հայ քրքը, այսպես եղավ հայ քրքը,
Was bis betske mana hai kirke mer janken nets. Ayo, sovragan yere vutmuche hai kirke. Mer yegegetsin hai kirke nvarat beradzadem sırphazan arjekime. Մեր ժողովուրդը պաշտամունքի հասնող սեր, հարկանք երկյուղածություն ունեցած է հայ քրքին նկատմամբ, որովհետև հայ քրքը մեր ժողովուրդը նույնիսկ իր իմացյալ մահով գերդած է ու պահած, պաշտպանած Գանկի փոթորիկներում դիմաց Այո հայ քրքին փարապանանքը հյուսեցինք հայ քրքին բադարակը կգադարեցինք ու միշտ պիտի գադարենք Առանց հայ քրքին մեր գանկը թադարգ է հարինամ փողչական իմաստով Առանց հայ քրքին մեր ջանքի ջամփան մութ է Առանց հայ քրքին անիմաստ է անտիմակից է մեր ջանքը Հետևաբար եկեք հայ քրքին փարապանանքը մեր ջանքի մեջ կդարենք ամեն օր Մեր գանկի փոլոր պայմաններու մեջ ամեն դեղ հայ քրքը պետք է մնա գենսավորիչ, ոգևորիչ, բայձարագերբիչ ու հայացնող ներկայություն, ահավասիկ հայ քրքը հայուն համար, հետևաբար Ես անգամ ևս գոչ կուղեմ մեր ժողովուրդի զավակներուն ամեն դեղ Հայաստանեն սկսյալ ուր հայ քրքին նահանջը ևս ըզգալի է մինչև Լիբանան և ամեն դեղ մեր գյանքը շնչավորողը մեր գյանքը հայացնողը մեր գյանքը հայորեն հունավորողը Հայ քրքն է մեր սրբազան արժեքը եւ այսօր սիրելիներ մենք փարապանանքը կգադարելով պատկամը կուղենք մեր ժողովրդի փոլոր զավակներուն մտավորականներուն ուսուցիչներուն ուսանողներուն մեր ժողովրդի փոլոր զավակներուն հայ քրք գրեցեք Հայ քրք կարդացեք, հայ քրք պահեցեք, որպեսզի հայ քրքով մեր ժողովուրդը ավելի հարստանա, ավելի պայծառանա, ավելի հայանա, որովհետև հայ քրքն է մեր ժողովուրդի անմահության ճամփան։ Այս է խորհուրդը, այս է պատգամը, այս համերգին